Բարի երեկո հարգելի հետևորդներ, եթերում մենք ենք և կրկին խոսելու ենք մշակույթից։ Այսօրվա հյուրս գեղեցկուհի, երգչուհի, դերասանուհի և հաղորդավարուհի Արմինե Գրիգորյանն է։ Շնորհակալ եմ Տիկին Գրիգորյան, հյուրս լինելու համար, գիտեմ ձեր զբաղվածության աստիճանը, բայց այնուհանդերձ չմերժեցիք և մեր հանդիպումը կայացավ, ինչպես եք։ Շնորհակալ եմ, լավ եմ, ես նույնպես շնորհակալ եմ հրավերի համար, Նանա ջան, հայոց զբաղվածությամբ հանդերձ ես կարողացել եմ գալ և որի համար շատ ուրախ եմ։ Որովհետև դուք մեր իրավունքի բարեկամն եք համարվում և մշտապես ձեզ հյուրն կալում, պարզապես ես եմ առաջին անգամ ձեզ հյուրն կալում, ինչը շատ հետաքրքիր է ինձ համար։ Ինձ համար նույնպես ողջունելս բոլոր իրավունքի անձնակազմին, սիրելի Նունեի, Նունեյով հանդերձ։ Այո, իհարկե, մեր Տիկին Գրիգորյան, երկար տարիներ է, ինչ դուք կարծես չեք երևում, տեսա հոլովակներ չկար, ինչ-որ էկրանից էիք բացակայում, ինչով էր դա պայմանավորված ձեր այս երկար լռությունը։ Լռություն իրականում չի եղել, ես անընդհատ գործի մեջ եմ եղել, պարզապես ֆորմատը մեր աշխատավոճի փոխված է վերջին տարիներին առաջ, որ պարտադիր պետք է հեռուստատեսության երևայր, որ քեզ հիշեին, տեսնեին, ճանաչեին, բայց քանի որ տարիներ վերջին տարիներին համացանց կա, համացանցն է հայտնվել և համացանցի միջոցով կարելի ասել, երբ պետք է երևացել եմ, երբ պետք չեմ երևացել։ Գիտեք, ինչն է խնդիրը, որ հիմա երևում են, չեմ ուզում կոպիտ բար օգտագործել, բայց երևում են ճակերտների մեջ երգիչներ, որոնք ընդհանրապես ոչ մի աղերջ չունեն երգի հետ։ Երևում են դերասաններ, որոնք ոչ մի աղերջ չունեն, սովորած չեն, դերասան կոչվելու իրավունք չունեն, բայց իրենք իրենց արդեն դերասան են համարում և այդ ձեր նույն ասած ինտերնետի շնորհիվ։ Արդյոք այստեղ կա հավասարություն, երբ տաղանդավոր ուրույն իր արժեքը իր ներդրում ունեցող մարդը մի կողմ է քաշվում և գալիս է մի սերունդ, ով ասելիք չունի, բայց մշտապես դիտելություն ունի միլիոններով, մշտապես պահանջված է և զարմանալի է, թե այդ որակի երգերին, իդեպ մենք դրան անպայման կանադառնանք, ինչպես են մարդիկ լսում, տեղ տալիս և այլն և այլն։ Սա ինչ-որ… Գիտեք, միայն մեր ոլորտում չի այդպես, ես ասեմ, որ ժամանակներն են այդպիսին, բոլոր ոլորտներում է, թե բժշկության մեջ կամ անճարեղ տաղանդավոր բժիշկներ, բայց գործ անում են նրանք, ովքեր շոու են անում, որովհետև միայն մեզ մոտ չի շոու, մեզ ամենակից շոուն մեզ մոտ է, հիմա կյանքը այնպես է դարել, որ քաղաքականության մեջ են շոու անում, բժշկության մեջ են շոու, նա մեզ ինչ-որ մի ատամնաբույժ այնքան կամ պլաստիկ խիրուրգիան այնքան է մեծարում ու անթատ գովազդում, մարդիկ գնում են էլեմենտար, նայում են, տեսնում են, ով գովազդում է, այնտեղ գնում են, բայց սրանք էլ են ժամանակավոր երևույթ, կզտվեն, կզտվեն, իսկապես կզտվեն, կարծում եմ, կզտվեն, կգա օր, որ կմնան նրանք, ովքեր պիտի մնային, ժամանակը բերում և տանում է բոլորին, այնպես որ դա էլ ժամանակավոր։ Տեսեք, Տիկին Գրիգորյան, եթե չզտվեն, չնայած արդեն մենք սարսափելի վիճակում ենք, որովհետև այն երաժշտությունը, որ այժմ լսում է երիտասարդ սերունդը, այդ թուրքա-արաբական խառնուրդը, որը մտել է մեր կենցաղը և կարծես չորրորդ մեքենայից հնչում է այդ երաժշտությունը, միացնում են հեռախոսները, դա է, մտնում են ձեր ասած ինտերնետ սոցցանցեր, դա է, այսինքն այդ երաժշտությունը, որը մշտապես հնչում է, արդյոք չի փչացնում սերունդին և արդյոք դժվար չի լինելու այդ զտման ճանապարհը։ Ինչ խոսք իր վնասը տալու է անպայման, բայց միևնույն է, միևնույն է զտվելու է, բոլոր ժամանակներում է այդպես եղել, առաջներում էլ է եղել այդպես, անվորակը միշտ ավելի գերադասվում է, ավելի գերադասվում է մարդկանց կողմից, որովհետև դա է հաճախ լսվում, հեշտ ընկալելի, այո, բայց ձեզ մի բան էլ ասեմ, այդ հեշտ ընկալման մեջ կա նաև իր այդ արոնակ, տեսեք, ժամանակին յուրը շատ ունովի, ասենք թե մի ամիտ հիշեցի, իսնովը Սիդայանոչ, ժամանակին ժամանակին իմի երիտասարդության ժամանակ, մենք նույնիսկ այդ երկսկի բանի տեղ չէին դնում, որտեղ անվորակ սենց երգ էինք համարում,
բայց այսօր դա լսվում է, ինչից է, կարող եք ասել։ Այո։ Որովհետև ժամանակ, այս ժամանակվա ընթացքում, այդ 30 տարիների ընթացքում արժեքավոր բաներ չեն ստեղծել, դրա համար տեղ է գրավում այդ բանը, որը հեշտ է ընկալվում։ Ահա։ Որը հեշտ է, եւ որ ասում էին ժամանակին, որակյալ մեր որակյալ երաշխիքը, բա ուր է ձեր որակյալ երաշխիքը։ Բա ձերը չի հիշվում, շատ ունովի Սիդայանոչնա հիշվում, չէ՞։ Այո։ Ժամանակը այդ բանը, այդ ընթացքը դատարկ է մնացել։ Երբ որ դատարկ է մնում, տեղավորվում են այն բաները, որոնք հիշում են, մարդիկ զբաղված են, հոգնած են, գործից գալիս են, տուն ուզում են թեթև բան լսեն, մի պարտադրեք բարդ բան լսեն, իհարկե ոչ թուրք-արաբականի մասին է խոսքը բնականաբար, բայց չենք էլ կարող մեղադրել, կյանքը ցույց է տվել, տեսեք իմ երկը 30 տարի անցել է, այս տարի 30 տարի եղա։ Իսկապես։ Քիչ առաջ խոսում եմ, այո, 94 թվականին եմ գրել այդ երկը, Երևանի սիրուն տղա։ Այո։ 3 սերունդ լսում է, ու չի, չեմ ասում։ Ուրելի լսում են, ուրելի պարում են, ուրելի ամենաշատ ես դա երգում եմ, եւ մարդիկ լսում ու սիրում են, ես համարձակվում մտնեմ բեմ, 3 երգով մտնում եմ ամեն օր, ես համարձակվում մտնեմ այդ երկը չի երգեմ, անհնարին է, որ ես դա չի երգեմ, ինձ բաց չի տուն։ Ճանաչում են ձեզ, հենց ձեր բրենդն է դա կարծես թե, այո, ասել այդպես։ Ասածս ինչ է, չեմ ասում դա ես իմ ինչ բարձրակարգ արվեստի ժանրի գործ եմ գրել, ոչ, բայց եկեք անկեղծ խոսենք, всё-таки դա է հիշվել, չէ՞, քանի 30 տարվա մեջ ինչքան երկեր են եղել, որ ասել են որակյալ, մեր որակյալ երկերը, բայց ինչու չկան ձեր որակյալ երկերը։ Այո։ Չէ, եկեք անկեղծ խոսենք։ Դուք շատ ճիշտ բան ասացիք, Տիկին Գրիգորյան, որ նաև անուններն են փոխվում, ինչը հուսամ ժամանակ, որովհետեւ բոլորը վերջերս ինձ ասացին բլոգերը, ինքը արդեն անում է լրագրողի աշխատանքը։ Դերևս առիթից օգտվեմ եւ ասեմ, որ ոչ, բլոգերը երբեք լրագրող չի դառնա։ Եվ կարծում լրագրողը նույնպես բլոգերություն անել չի կարող։ Երկիչը չի կարող անել ուրիշ բան, կամ չէ, երկիչը չի կարող դառնալ երկիչ, եթե ի վերուս չունի այդ տվյալները։ Դուք նաեւ դերասանուհի եք, քչերը գիտեն այդ մասին, բայց դուք սովորել եք Պարոնյանի, դուք աշխատել եք Պարոնյանի թատրոնում, Մետրո թատրոնում, այո, Սունդուկյանի թատրոնում եք սովորել, այսինքն քչերին է հայտնի այդ։ Գուցե սկսենք խոսել այդ մասին։ Խոսենք, ես տարիներ շարունակ ասել եմ, ես երգչուհի չեմ, ես դերասանուհի եմ, պարզապես երգում եմ, երգել եմ եւ ինձ որպես երգչուհի են ճանաչել եւ երգել եմ իմ գրած երգերը, ոչ թե դասականներին եմ կպել կամ ինչ որ բաներ եմ, իմ սայզի երգեր եմ գրել, իմ որտեղ տեղավորվել եմ, երբեք իմ ձայնային հնարավորությունից ավել երգեր չեմ գրել, գրել եմ այն, ինչ որ ես կարող եմ երգել եւ ներկայացնել, բայց այնպես ստացվեց, որ ինձ որպես դերասան, որպես երգչուհի են ճանաչում, բնականաբար, որտեղ ես 95 թվականից թատրոններից, վերջի թատրոնը, որ դուրս եմ եկել, Ոզնիներն էր, այո, Ոզնիներից դուրս եմ եկել, անցել եմ մեն սոլնի կարիերա, այո, այո, մեն երկության, հա, բեմարվեստից եկել եմ երկարվեստ, եւ այնպես ստացվեց, որ բումով ճանաչվեցի եւ մնացի երկարվեստում։ Ինձ որպես երկչուհին ճանաչում, պես հաճելի է, տարբերություն չկա, ոնց են ճանաչում, այլ վերջին հաշվում ես որպես դերասանուհի, որ չեմ ներկայանում, չեն տեսել, թատրոնի մարդիկ են տեսել վաղուց, բայց վերջի տարիներին ես որպես երկչուհի եմ այն ներկայացել, դրա համար մարդիկ չգիտեն, դա էլ է նորմալ։ Իսկ կլինի մի պահ, երբ մենք ձեզ տեսնենք նորից բեմում։ Գուցե, ինչ կա, որ ամեն ինչ հնարավոր է, ես միշտ ասել եմ, դա ուղղակի թատրոնը դա ուրիշ գերագույն բան է, արժեք է, այո, արժեք է, դա չեն կա, ես չեմ կարող, գուցե մարդիկ ուրիշ ձև են շատերի համար, ինձ համար թատրոնը դա ուրիշ բարձության վրա, բարձության վրա է, հետո գալիս է երկարվեստ, հետո մյուս բաները, եւ թատրոնից հետո գալ երկարվեստ, դա ոնց որ շատ թեթեվ ավելի բան լիներ, պարզապես թատրոնը շատ մեծ ժամանակ է տանում, շատ մեծ, թատրոնում գնում ես փորձերի, գնում ես չիտկաների, գնում ես այդ շատ երկար ժամանակ, իսկ երկը կարող ես մի երկը սարքել շուտ եւ երկով հայտնի լինել կամ չլինել, քիչ ժամանակ է երկը տանում, ուրեմն ժամանակի առումով ես ցողեցի թատրոնը, բայց ես միշտ ասել եմ, ես ամեն օր կարող եմ վերադառնամ թատրոն, եւ թատրոնը դա կյանքի շունչ է, իմ անցած ճանապարհն է, եւ ես այսօր բեմում, երբ որ կարողացել եմ ներկայանալ որպես երգչուհի, իմ ոճով, իմ ամեն ինչով, դա թատրոնի հետևանքներ եւ լավ դասատուների
մասնագետների, բարձրարժեք արվեստագետների դասընթացների հետևանքներն է, որը ես ստացել եմ թատրոնից։ Տիկին Գրիգորյան, եթե ձեզ առաջարկվեր դեր, որից չեք հրաժարվի, դա որ դերը կլիներ։ Եվ արդյոք կոմեդիկ ժանր կլիներ, թե ավելի դրամատիկ։ Ես միշտ կոմեդիայի ժանրում եմ։ Ես գիտեմ, դրա համար եմ հարցում։ Չեմ կարծում դրամատիկ ժանր, երևի գուցե շատ երիտասարդ ժամանակ ինչ-որ բաներ եմ մտածել, բայց չէ, երևի։ Իսկ որ դերից չեք հրաժարվի, անկախ ձեր զբաղվածությունից, անկախ ձեր նախասիրությունից։ Կամ մի տենց դեր, որը դուք… Երևի չկա, որ ասեմ, ես մի դերը կխաղայի, երևի փորձած կլինեի խաղալ, չգիտեմ, նայած առաջարկությունից։ Ամենայնդեպս ավելի կերպարային խարակտերների դերը, տենց ինչ-որ հերոսուհին էր, բան երևի իմը, չի, երևի չէ, իմը չէ, իվ չէ, ուզի խաղալ, ավելի… Թեթև, հա՞։ Թեթևի հարցը չի, թեթև… Թեթևն էլ է շատ բարդ։ Իհարկե, իհարկե։ Մարդիկ, որ ժանրը ծիծաղացնում է, դա չմտածեն, ժանրն է, իհարկե։ Չմտածեն, որ դա այնքան թեթև արկանգնություն է, դա ավելի բարդ է, քան ավելի լուրջ։ Միանշանակ համաձայն եմ ձեզ հետ, որովհետև դա էլ բարդ արվեստ է, ամեն մարդ չի, որ կարող է դիմացին ծիծաղացնել, որ չխնջան, այլ ծիծաղեն։ Այս վերջի տարիներին տեսնում ենք հումորները, բան ինչ-որ որակային անկում, այո, մի ուրիշ ձև անկում, և տեսնում ենք այդ ինչ-որ հումոր են անում, հերիք չի, դա սարսափելի է, մեկ էլ տեսնում ես սրահում հանդիսատեսը խրխնջում է, այսինքն ինչ հումոր ներկայացնում են, այդ տեսակ ծիծաղել ստանում են։ Այսինքն առհասարակ մշակութային ժանրը, մշակութային բաժինը խրխրվել է ինչ-որ։ Եթե մենք նայում ենք նկարված ֆիլմերը, առաջվանը չեն, եթե մենք նայում ենք երգերը, որակային առումով շատ կաղում են, հումորը բոլորովին բացակայում, այսինքն եթե հումորիստին թվում է, որ ինքը պետք է խոսի ժարգոնով, ձայնը փոխված եւ ծրմրված դեմքով, դա ծիծաղ պիտի առաջացնի մարդկանց մոտ, ես չեմ կարծում։ Դե առաջացնում է խրխնջոց, որի մասին խոսում է, որը բերանները ծրած, նույն ձևի ինչ առնում, նույնը ստանում են։ Ես ձեզ մի բան ասեմ, Նանա ջան, որ ասում եք բան է եղել ամեն ինչը, դա նրանից է, ես շատ եմ մտածել այդ հարցով, այդ հարցի շուրջ, որովհետև մոնոպոլիա կա ամենտեղ։ Տեսեք, երկարվեստում կան երկգրողներ, հաճախ եմ ասել սրա մասին, եթե դու երկը պատվիրում ես ոչ այն մարդուց, որը այս մաֆիայի մեջ է, ուրեմն քո երկը երբեք չի համարվի արժեք։ Մի 5-10 հոգի կան, 10 շատ ասեցի, 5 հոգի կան, որոնցից պարտադիր դուք իրենցից առնես այդ երգը, եթե ոչ կհամարվի ոչ որակյալ, արանժիրովշիկը գործիքավորում է, եթե սրանց մոտ ես անում, ուրեմն այո լավնա, եթե անում ես ուրիշ տեղ, որը շատ ավելի գուցե լավնական են մյուսին, բայց սա այդ մաֆիայի մոնոպոլիայի մեջ չի, եւ ընդհանրապես ամեն ինչը դրա համար, իսկ այդ ամեն ինչը տարիներ շարունակվում է լճացում, երբ որ տարիներ շարունակ նույնների մեջ, դրա համար չի ծաղկում ոչինչ այդ ոլորտում, դրա համար անընդհատ նույնն է, դրա համար անընդհատ այդ արաբա, ադրբեջանա, հնդկակա, ոչինչ, այն էս մեր տաղանդավոր լավ տղաներ, երկիշներ ունենք, բայց ոնց որ բոլորը ջիմիները լինեն, բոլորի մազերը սենց… Հա, դա ինչ-որ նոր, այդ ինչ, ու շարժուձևը… Թագ լինի, հնդկական էսպես պարում է, հնդկական, ոնց որ են փոքր ժամանակ հնդկական ֆիլմեր էին գնում, նայում ուզած չուզած, որտեվ կինոսրահներում չկար ուրիշ բան, հնդկական կինո կար, բլեֆ կինոն կար, էկիպաժ ֆիլմը, իսկ դա հիշում եմ, հա, ուզած չուզած, ոնց որ բոլորը այդ նայում է սիմպաթիշն ու տաղանդավոր լավ երեխեք են, բայց բոլորը հնդկական պրիչոսկեքով, հնդկական շորերով, հնդկական երկիշներ, հնդիկներն էլ լսվել են Հայաստան, մտածես կարող դա այդ կապուն, խելագարվել կարելի է, բայց որ ասես իրենք վատը չեն, տաղանդավոր են, սիրուն պետք է աշխատի, այդ դեպքում այդ տաղանդավոր տղաների, աղջիկների հետ ով պիտի աշխատի, դե աշխատում են, այն մարդիկ են աշխատում, որ ասում են մոնոպոլիայի մեջ են, ասում են դե ոչային ասենք առումով բոլորին նույն ձևի են պատրաստում, որտեվ այդ 5-6 հոգու մեջ են, ոնց պատրաստվում ես, դրանք են որոշում, դու ինչ հագնես, ինչ տեսք ունենաս, ինչ բան։ Բայց ո՞ր մնաց ինքնությունը այդ դեպքում։ Դե բա դրա համար եմ ասում, ժամանակը ինդիվիդուալն է, ժամանակը զտելու է բոլորին, անպայման կզտվեն, բոլորը զտվելու են, գալու են, մնան
արժեքները, որը մի առժամանակ հետո կհանդիպենք, մենք խոսենք այս մասին, Նանա ջան։ Անպայման կհանդիպենք եւ հույս ունեմ, որ իսկապես այդպես է, ժամանակը բոլորին մաղելու է։ Տիկին Գրիգորյան, մենք խոսում ենք արվեստից, կինոից, շեշտեցի, թատրոն, մենք խոսում ենք շատ տարբեր արժեքներից, որոնք մեզ փոխանցվել են դարերով։ Հիմա կարծես խարխլված վիճակում մշակույթային արվեստի գործիչները լուրը են։ Սա ինչով է պայմանավորված։ Ամեն մեկը իր գլխիճարն է տեսել, հա, ես ժողովրդական լեզվով ասեմ, այնքան որ մի տեղ մի ձև ապրում են, թե վախենում են խոսեն, որ չկտրվեն այդ եղած հացից։ Ինչու են լուր։ Չէ՞ որ ահազանգը արդեն շատ ուժեղ է գնում, այլ ինչ պիտի լինի, որ ոտքի կանգնի բանը, մտածող ժողովուրդը, արվեստագետը։ Գիտեք ինչ, երբ որ մի քանի տարի առաջ փակվեց առաջի թատրոնը, այո, Երևան, Հայաստանում, եթե չեմ սխալվում, առաջինը մուզիկալ կամերայի թատրոնն էր, Բաղրամյանի, չէ՞, դա որ փակվեց, միացեցին, դա հիմա նույն խնդիրը գոյի արչև է կանգնած, դա եմ ասում, միացեցին Պարոնյանի հետ, միայն տվյալ թատրոնի մարդիկ խոսեցին, ոչ մեկը ուրիշները ձեն չանեցին, որ իրենց այդ բանը պահեն, հետո հերթահասար մյուս թատրոնը, հետո մյուս թատրոնը, հետո գոյին, պետք է սպայքալ լինել իրար, որը մեր ազգի մեջ այդ բանը չկա, դա թե սպորտում է, դա ես էի ուզում ասել, մենք թիմային չենք, չունենք, եւ եղերնի ժամանակ էլա չէ եղել, մի քանի անգամ դրա մասին ասել եմ, երբ որ թուրքերը եկել են այս գյուղը վերացնել, ոչնչացրել են, կողքի գյուղը ասել է, դե լավ այդ գյուղն է, մենք կապ չունենք, ուխտը գալիս նստում էր տան մոտ, նշանակում է թուրքերը սա գալիս են իրանց, ուխտը դեռ չի եկել իրանց տան մոտ, եւ իրանց այս հատվածն են պահում, մեր ազգի մեջ կա այդ բանը, ինձ չկպնեն, իմ ընտան, իմ երեխուն, իմ այս հատվածին չկպնեն, բայց կյանքը ցույց է տալիս, որ գալիս են հատվածի մեջ են մտնում, ոնց որ թատրոններ եղավ, մի կողմից էլ չես իմանում ոնց մեղադրես կամ մեղադրում ես ինչ ան, գուցե թատրոնի ղեկավարներին պետք է ինչ որ չափով, ոչ թե դերասան ինչ անի, ես հիմա տեսնում եմ գոյի սպայկան հավաքված, շատ ուժեղ են, այո, մենք լուսաբանում ենք, դա այո, բայց ինչ ասեմ, երևի էլի մենակ գոյն է իր սպայկա, կողքի թատրոնը չեն, ոչ մեկ չկան, ոչ ոք, որովհետև ժամանակին որ կամերային էին փակ, գոյ չկար իրանց կողքը, ճիշտ է, դա որ բոլորը իրար կողք պիտի կանգնեն, որը չկա մեզ մոտ, ես հաճախ մտածում եմ այս ժամանակ, ասեմ կարող է ես հայ չեմ, որովհետև այդ ժամանակ ես չեմ սիրում մենակով ինձ բանանեմ, ինձ, այո, այդ սխալ բանն է, այդ բանը պիտի մեր ազգի մեջից հանվի, ընդհանրապես մեր որը մեր մինուսները պետք է տարիների ընթացքում մասնագետները հաշվի առնեն, այս բանը մենք չունենք, ֆիլմերով, սիրիալներով այդ բաները բանանային, արժեքները զարգացնեն նոր սերնդի մեջ, սպայկան ասենք թե, եւ այլն լիքը իրար տեսին։ Տիկին Գրիգորյան, որովհետեւ վերջերս ֆիլմ դուրս եկավ, սա էլ ասեմ եւ անցնենք հա թեման, որտեղ անչափահաս երեխաները խոսում են փողոցային բառապաշարով եւ ներկայացնում փողոցային մշակույթը, հայկական ֆիլմ դուրս եկավ, որը առաջինը քարկոծողներից մեկը եղա ես եւ իրավունք, այսինքն մենք դա չկարողացանք հասկանալ, ոնց կարելի անչափահասին ներգրավել նման տեսարանների մեջ եւ նման խոսակցականով մատուցել։ Ուրախություն մեզ, բոլորին վերջերս կրթության գիտության նախարարությունը արձագանքեց այդ ֆիլմի եւ կարծես թե լուծում են ուզում տան ֆիլմը, որպեսզի չցուցադրվի։ Ասածս ինչ է, եթե մենք չբարձրաձայնենք, խնդիրը չի լուծվի։ Տեսեք, բարձրաձայնեցինք, հարցը դրեցինք եւ արդեն գրեթե տեղը տեղից շարժվում է ինչ որ բան։ Հետևաբար, եթե լիներ այդ ձեր ասած համախմբվածությունը, մշակութային գործիչների, դերասանների, երկիչների, նկարիչների, ինչ ա կատարում, բոլորը վերջերս նա նկարիչների միությունում կա, որ ասում է վեճը անկել, շենքն են ուզում պետականացնել։ Այսինքն ամբողջ այսպես որ կառույցին ձեռք եք տալիս, այսպես փշվում է։ Հետևաբար պետք է լինի համախմբվածություն, այո։ Դա այլ ժամանակը կշտկի, որովհետև գնալով որ սա քանդեն, մարդիկ հենց որ տեսնեն արդեն բոլորը խապված են, ոտքի կանգնեն, ուղղակի կարող է շատ ուշ լինի արդեն։ Ես էլ ցանկանում ասել, էլ ուր, էլ ինչը շտկեն, եթե ոչինչ չկա շտկելու, ինչը շտկեն։ Ես ուղղակի չգիտեմ որ ֆիլմի մասին է խոսքը, երևի տեղ։ Ես ձեզ անպայման կասեմ, որպեսզի հիմա եթերով նորից գովաշ չհնչեցնեմ, ես ձեզ անպայման կասեմ, գուցե եւ, գուցե ասեք, ասեմ հավայի իմացավորը, գուցե չգիտեմ,
Համենայնդեպս դες չի, որ դա նորություն է, նոր բան չի, մինչև այդ ֆիլմը, չգիտեմ, որ ֆիլմի մասին է խոսքը։ Չէ, նորությունը երբ անչափահասներն են արդեն ներգրավել։ 10 տարեկան տղա երեխան խոսում է ժարգոնով, դանակով, խախոտը եւ ահա, հա, ահա որ իսկապես։ Եվ սա պետք է մի անգամից եւ առաջինը կրկնում եմ, ի ուրախություն մեզ, եղել եմ արձագանք տվել եմ ես եւ իրավունք թերթը մեր։ Ինչու չեմ զարմանում, կզարմանայի, բայց վերջի ժամանակները, երբ որ լսում ենք դպրոցներում նարկոտիկ է լցվել փոքր փոքր երեխաների։ Սարսափելի բանի ենք մենք արել։ Դրա համար դրան արդեն չեմ զարմանում, ինչի եղել է ժամանակ, որ մենք դպրոցականներից լսեինք այնպես բան, որ փոքրիկների միջոցով են տարած։ Եղել է ժամանակ, որ 8-րդ դասանի աղջիկ երեխային տանեն ոստիկանություն նարկոտիկ օգտագործել է, չէ՞, տարածել, բարիկներ են աղջիկ երեխան։ Բարիկներ, այո։ Կյանքը դուք հասկանում եք, ուր բերես, դրա համար ես չեմ զարմանում, որ ֆիլմ Բայց դուք հիմա հասկանում եք ինչա ստացվում։ Մեզ արդեն քիչ-քիչ հասցնում են նրան, որ մենք չենք զարմանում, որ 15 տարեկան աղջիկ երեխան կարա թմրանյութ տարածի, օգտագործի։ Մենք արդեն դրանից չենք զարմանում։ Չենք զարմանում։ Մեզ հասցրեցին դրան։ Հասցրեցին։ Կյանքը բերում է նրան, որ Նանա ջան, պետք է աղոթենք սովետի արժեքների համար։ Ես ժամանակին դեմ եմ եղել նույն սովետին, երիտասարդ ժամանակ, ուզում ենք դեմոկրատիա, բան չհասկանով, այդ չհասկանալով այդ ամեն ինչի ինչ է իրենից ներկայացնում, դեմոկրատիա էտա։ Այո, ասլովը դեմոն, դեմոնոկրատիա, ես դեմոնոկրատիա եմ ասում, թե դեմոկրատիա։ Այդ դեմոնիզմը մտցրեցին մարդկանց մեջ, յա բաներով խափելով, նույն շոու ասելով, էլի շոու արեցին վատ արժեքները։ Մարդկանց մեջ գցեցին այդ ամեն ինչը, գլոբալիստների, սատանիստների, այդ այլանդակությունները, պիտի պիքչ ապրենք, որ հասկանանք, ես ինչ արեցին։ Ինչքան ապրենք, լավ կան։ Դե այսքան ապրեցին, չի, ուզում ասեմ, պիտի ապրենք, որ հասկանանք։ Հասկանանք, հասկանանք։ Հա, ես այսքան ապրեցի, ես որ կարոտենք նա, բանը հատենք հետինը։ Ապրեք, հասկանում եք, այդ բառը չեմ կարում գտնեմ։ Ասեք ոնց ձեզ հարմարա։ Մի խոսքով արժեքազրկվեց, նոր բան ենք անում էլի, գնահատում ենք, գնահատում ենք, բայց երբ որ հետ ես նայում ժամանակին, մենք ես դպրոցում որ սովորում էի 9-րդ թե 10-րդ դասարան էինք, ես հիշում եմ մեր դասարանից մի տղա ծխում էր, ընդամենը ծխում էր, հա, բանում դպրոցի տուալետում մտնացել էին ծխելուց, ծնող կանչեցին, ահա, բոլորը ասում էին այն բոտները ծխելուց, դուք հասկանում եք հիմա ինչա կատարում, դրա համար է ձեր ասած ֆիլմը այդ ինչա որ, այո, այդ ինչա որ, որ նայում ես ինչ է կատարվում, հատուկ արեցին այսպես, այո, հատուկ արեցին, հատուկ ծրագիրը, որ մեզ սովորացրեցին սրան, բերեցին դրսից, մտցրեցին զորով, մենք երիտասարդները կես սա է եվրոպայան, սա է եվրոպական արժեքները, չենք ուզում, եվրոպա չենք ուզում, գնացեք ով ուզում, թող գնա եվրոպայով, այո, մենք սա, մենք ուզում ենք մեր արժեքները, մենք սովետից հետո ենք եկել այս ամեն ինչին, մենք պիտի մի մեծ կյանք ապրենք, նոր դուք կամաց-կամաց եթե ինչ-որ բան եք ուզում, իսկ փոքր ազգերի մեջ չի կարելի այդպես բան տարածել, հատկապես եթե մենք մշտապես պատերազմի մեջ գտնվող ենք, ասենք եսին պատերազմով վերածրեցին, մյուս կեսին նարկոտիկներով, մյուս կեսին արժեքներով, ինչու՞ չեք ասում նաև մյուս կեսին էլ վերածրեցին աղանդներով, այդ հավատքներով եւ այլը, որը, այո, հանցագործության թվի աճով, այնպես որ երևի պիտի այդ տիպի բան լիներ, մարդիկ նա ցնցվեր խելքի գային, որ զտվեին եւ անպայման է տեղի ունենալու զտում, իսկ այդ ամեն ինչը որ բերում են փոքր ազգերին չի կարելի, որտեւ քիչ ենք, փոքր ազգերին չի կարելի LGBT քարոզել, որովհետեւ երեխաներ է պետք ունենալ, իսկ դրանով երեխաներ չես ունենում, ամեն ինչը հասկանում ենք, ամեն ինչը մարդու համար է, բայց ամեն ինչ չափ գոյություն ունի, այո, եւ չի կարելի զորով մտցնել մարդկանց մեջ այն բանը, որը դու չես, դու ես ուզում, դու գնա դա արա, դու գնա այս երկրից քո արժեքներով դուրս ա, Եվրոպայում շատ լավ արժեքներ կա, շատ, ինչու դրանցից չէ, եվրոպական արվեստը ասենք թե բան, այն շատ բան, բայց ինչու լավը չեք վերցնում, մենակ վատը Եվրոպայից, մի խոսքով, չգիտեմ, հատուկ ծրագրով շատ բան օրնված երկիր, առաջի քրիստոնեական երկիր, առաջի քրիստոնեություն անցնող երկրի մարդկանց տեսնում եք ինչ ջորի գցեցին, իսկ խելք մարդիկ կհասկանան, կմտածեն, կվերանայեն, կվերանայեն, հետ կնայեն, զտումը կլինի անպայման, նույն ասենք պատերազմի հետ կապված, ես միշտ մտածել եմ, խոսում եմ անդադար դրա մասին, ասում եմ ինչից է, որ
պետությունները պատերազմ են անում, պայթացնում են մարդախաղաղ բնակչությանը եւ այլն։ Ուղի էլի իրար ռեզիդենցիաների տեղը չգիտեք, ասենք թե պրեզիդենտները իրար պայթացնեն ոչ թե սովորական ժողովրդին, բայց հետո կյանքը գիտեք ինչի է բերել։ Վերջերս ասեմ, այն մարդիկ, ովքեր ուրախանում են, կա չէ, ուրախանում են, ասենք թե իրա թշնամու բանը, քանդվել է շենք, սախ, արյուն, բան, ինչ ուրս դվա, ուրախանում ասվան այր, այմ արդ կարբ չմի երեխայա, նահացել, ինչ ազգից, չի գիտեմ, այդ ուրախացողնեն են վիտոգի բերանում, այդ ազտումը գիտեք, դրա համար ատենց, ոչինչ պատահական չի, մայրս ասում էր, մորս խոսքը չի, դա հայտնի խոսքա, բայց մորից ասում է, նույնիսկ տերևը առանց Աստծո կամքի ծառից չի ընկնում, ոչինչ պատահական չի, ամեն ինչ ճիշտ գնում է իր հունով, պրոստը ուղղակի մարդը պետք է արժեքները պահպանի և բաներ կա, որ պետք է հասկանաս պահպանես և ընդհանեն ասպա, ես ճապոնացիներին շատ եմ սիրում, իրենց ասացվածքները ամեն ինչը շատ ասպա, մալիս իրադույս է, աբաստալնում պազաբոցից բոգ, էլիտ են գեղեցիկ շատ ասացվածքներ կա, ասում է խոչիշ բույցիս, լիվ ըմբույց բլագադարն եմ, մի քանի բաներ կա, երբ որ դրանք սաբլուդած պահպանում ես, պահպանում ես դրանք, հանգիստ քո համար ապրի, մալիս իրադույսը, ոչ մի բանի հետ գործ չունես, իսկ այդ աղոտքի մեջ, որ աղոտք արա և բան արա, ուրախացի չի նշանակում կողքից հանձագործություն էլ արա, աղոթող մարդը մաքրվում է արդեն։ Շնորհակալ եմ դա, որ ասացիք, որովհետև վերջերս կարծես մոդա է դառել, ներողություն եմ խնդրում մոդա բառի համար, հիմա ինձ կփնովեն ինչի մասին եմ խոսում, գնալ եկեղեցի, մասնակցել պատարակների, չգիտեմ ինչ էր անել, բայց հետո պարտադիր խոսել, բամբասել, փչացնել, որդի նման կրծել մարդու կյանքը, սուտ բաներ տարածել, որքանով է այդ արժեքավորվում արդեն քո պատարակ գնալը կամ քո խունկ վառելը։ Դե երբ որ տեսնում ես վերջի տարիներին կեղտոտ բաներ են գրում իրար մասին, կոմենտներ եւ բան, դրա մասին արդեն ընդհանրապես էջը նայում ես, տեսնում ես բոլորը մոմ են վառում, այդ մարդիկ ինչ ասես գրում են, այո, ու անիծում են, հայկինը անիծում է մյուս հայ կնոջը, որովհետեւ նա ունի իր ուրույն կարծիքը, որևից է հարցի շուրջ դասնում եք, սարսափելի է, դրա համար բումերանգը ես կարծիք հայտնելու, դրա համար բումերանգը վերադառնում է անպայման այդ մարդկանց, ես հավատում եմ դրա հիվանդության միջոցով, մահերի, չգիտեմ, աստված հերուպայի շատ բաների միջոցով դուրս է գալիս իրանց մեջից, որ վերանային կհասկանան, չեն հասկանում, այնքան հեշտ է երջանիկ լինելը, գիտեք, մարդիկ ուղղակի չեն պատկերացնում ինչքան հեշտ է, ընդամենը վատություն չանել, վատը չմտածել, չդժգոյել, ինձ դարդը ինձ քիչ էր, հարևանս էլ մեքենա գնեց, հիմա հիմա լրիվ դա է։ Տիկին Գրիգորյան, լավ բաներից խոսենք էլի։ Լավ, սիրով։ Մեզ ուրախացրեք, մեզ նորություններ պատմեք, ինչ նոր ծրագրեր ունեք, գիտեմ, որ տեսահոլովակ է լինելու, խոսենք այդ մասին։ Խոսենք։ Ուրեմն ես ունեմ շատ, դե ես ինքս եմ իմ երկերը գրում, շատ երկեր ունեմ գրված, բայց դե որ մինչ այդ նոր երկերն էլ ինքան ուրիշ երկեր ունեմ, որ ժամանակ չունեմ գործիքավորել եւ այլն, բայց վերջերս իմ շատ մտերիմ կոլեգա ասեմ, Բեատա Ֆելդման, հրեա, Իսրայելում էր բնակվում, հիմա Ամերիկայում է բնակվում այդ պատերազմների պատճառով, որը Նավարասիսկում ամեն տարի անցկացվում է Մարսկոյի ուզել մրցանակաբաշխությունը երիտասարդների, որտեղ ես եւ Սամվելը տարիներ շարունակ եղբայրս ներկայացել ենք ժյուրի այդ կոնկուրսի, Հայաստանի կողմից ժյուրի են, կամ ես, կամ Սամվելը, վերջի տարիներին ավելի շատ ես եմ գնացել, Սամվելը առաջ էր գնում ժամանակի բացակ, մի անգամ երկուսս ենք եղել, մի 4 տարի առաջ, մենք ամեն տարի այստեղի ստանում ենք հզոր ձայներ, երկիշներ, և ժյուրիի անդամ եմ լինում, և ներկայացուցիչը իրենց, և մեր երկրի ժյուրին ես եմ, ասենք թե, հրեա, Իսրայելի ժյուրին Բեատա Ֆելդմաննա, այսպես տարբեր երկրների ժյուրիներ, և մենք մտերմացած ենք, Միխայել Տուրեցկին ա լինում ժյուրիի նախագահ, Միխայել Շաբրովն է լինում, այսպես, հիմա Բեատա Ֆելդմաննա զանգում ա ինձ, 3 տարի առաջ երկ ա գրել ինձ համար, պատկերացնում եք 3 տարի առաջ, անդադար ասում ա, «Я для тебя песню написала, послушай», մարդ ասում եմ, այդքան երկ ունեմ գրած, իմ երկերը չեմ կարող գործիքավ, ժամանակ չունեմ, ինչ ասեմ, «Обязательно», ու այդպես 3 տարի անցավ, վերջերս նորից ասում ասում ա, գիտես ես քո համար երկ եմ, բան մի հատ լսի էլի այդ երկը, մարդ ես,
Լսեցի, ասի, այ քեզ բան։ Երեք պետք էր անցներ այդ 3 տարին էլ հասունանա այդ երգի համար, ինչի եմ ասում, որովհետև դա սկեսուրի երգ է։ Այո, շատ լավ երգ է։ Բոլոր գիսուրներին, դրագի սիկրոլուշկի, պատրաստվեք, շատ գեղեցիկ երգ է, ռուսաց, ռուսերեն լեզվով երգ է, բայց 6-8-ով մեր հայկականից տաշիկուշի։ Շատ լավ երգ, եւ երաժշտությունը եւ խոսքերը ինքն է գրել, ես մի բառ եմ փոխել մեջ, այդ բառն էլ հենց այդ ֆիշկանա երգի։ Շատ հետաքրքիր գեղեցիկ երգ է եղել, գործիքավորումը արել է իմ շատ սիրելի Մուշեղ Մայլյան, որը վերջի տարիներին իմ երգերը, շատ երգեր ունեմ իր գործիքավորումով, Արդինի ստուդիայում էլ ձայնագրվել եմ, շատ սիրելի մեր համիկի համբարձում Господи. Ազգանը մոռացակել Համիկ ջան։ Ձեր Համիկը, մեր Համիկը, Արդինի Համիկը, որը թաղանդավոր տղաներ են, մեկը մյուսից թաղանդավոր, չգիտեմ, անդադ ասել, «Խի, ես մյուս ստուդիան չես գնում այն մեկ ասել, որտեղ իրանք թաղանդավոր են, ես իրանց եմ սովոր»։ Իրանց ձեռքը կպնում է, երկի երկը ծաղկում է։ Ահա։ Պատրաստեցի երկը հիմա էլ ոթից էս շրջանում պատրաստում ենք տեսահոլովակ նկարել։ Այո։ Շուտով կլինի վստահ եմ, տաստված։ Եվ ես կունենամ նոր տեսահոլովակ։ Հրաշալի է դիտում։ Իսկ մոտավորապես 1 ամսից թե ավելի շատ ցանկանում եմ ոչ նոր տարի լինի։ Տաստված ոչ նոր տարի լինի տեսահոլովակը, չեմ ուզում գաղտիկներ բացել, անակնկալ լինի։ Եվ նույն անպայման կանրադառնանք ձեր նոր տեսահոլովակ։ Լավ թիմի հետ եմ աշխատելու, դա արդեն կարևոր է։ Միայն այդ երգն է լինելու։ Երգի, հա, մի երգ։ Ահա, դե ես այնքան երգ ունեմ, Նանա ջան, տոննայով երգեր ունեմ եւ հին եւ նոր։ Պարզապես էս նոր երգը նոր մի տեսակ ոճ է ինձ համար, ոնց ամես մոտ կա Գիսուրի երգ հարսին ծավալ շատ կա, բայց Գիսուրի երգը որդուն չկա տենց երգ։ Նորություն է։ Պես դետակ։ Պատրաստեք սիրելի Գիսուրներ, տժալու ենք բոլորս։ Շատ լավ է։ Տիկին Գրիգորյան, դերևս վերջանում է մեր ժամանակը, բայց մի փոքրիկ էլ էլի։ Խնդրում եմ, որպես ամփոփում ասացիք նոր տարի եւ արդեն տարին վերջացնում է իր կատարած աշխատանքը, ինչպես կամփոփեք։ Ձեզ համար բարենպաստեր տարին։ Շատ։ Հա։ Տարի առ տարի ավելի բարենպաստ է լինում ինձ համար։ Քիչ առաջ էլ էինք խոսում դրա մասին։ Դարապես մարդը ինչքան մեծանում է, այդքան ավելի ինքնաբավ է դառնում, այնքան ավելի թեթև է նայում փոքրիկ ստից այդ այո, խնդիրներին, ինչ ասեմ տենց։ Ավելի ուրիշ ձևի ես նայում կյանքի եւ տարի առ տարի ես ինձ ավելի ինքնաբավ եւ ավելի երջանիկ եմ զգում։ Աշխատանքի մեջ եմ, դրանից էլ լավ բան, մարդ զբաղվում է իր սիրած աշխատանքով։ Ոչ թե որտեղ փողը շատ է, ես միշտ ունեցել եմ հնարություն, այստեղ փողը շատ է, այստեղ մի քիչ-քիչ, բայց դու այստեղ ավելի երջանիկ ես։ Միանշանակ համաձայն ես։ Միանշանակ ընտրել եմ մյուս տարբերակը եւ միշտ այդպես ապրել եմ։ Իհարկե։ Ինքնաբավ եւ երջանիկ։ Տիկին Գրիգորյան, ես ցանկանում եմ դուք միշտ լինեք երջանիկ, ինքնաբավ եւ այսքան գեղեցիկ ու մեր կողմից միշտ սպասելի։ Շատ շնորհակալ եմ, շնորհակալ եմ շատ, փոխադարձ ձեզ, Նանա ջան, առաջին անգամ եք իրար այդ հարցազրույց ունենում, այո, որի համար նույնպես շնորհակալ եմ։ Եվ ըստ այն ոչ վերջին։ Ոչ վերջին։ Իսկ մենք կհանդիպենք խոստանում։